Ես կարծում եմ, որ կանանց իրավունքների, կանանց և տղամարդկանց իրավահավասարության մասին մենք կկարողանայինք լիարժեք խոսել միայն այն դեպքում, եթե այդ միջազգային կոնվենցիաները չլինեին, այդ քվոտաները չլինեին և բնականից առանց որևէ խոչընդոտի կինը կարողանար հասնել հաջողություններին իր աշխատանքի մեջ, չգիտեմ, և պատգամավոր կարողանար դառնալ, և կարողանար հիմնարկ ղեկավարել, և նախարարություն ղեկավարել։ Հիմա մի պահ պատկերացրեք, որ այդ քվոտաները և այդ պարտադրանքը միջազգային հանրության կողմից եվրոպաներից չկա, քանի կին առաջ կգնար, ոչ մեկը, որովհետև մեր հասարակությունը այն քիչ հասարակություններից է, որտեղ նայում են մարդուն և չեն տեսնում մարդուն, այլ տեսնում են սեռը, ինքը տղամարդ է, թե կին է, ու դա շատ էական դեր է խաղում իր ամբողջ կյանքում։ Եվ այսպես ասեմ, բանակցություններ, ինչ-որ բաներ, կանանց մոտ ավելի ճկում, սուրանկյունները ավելի մեղմելու, դայլ է խոսում կանանց իրավունքների ոտնահարման և կանանց նկատմամբ խտրական վերաբերմունքի մասին։